Ուրեմն սիրում ա կիրակնօրյան։ Դու կիրակնօրյա գալիս ես։ Իսկ ինչու է գալիս։ Լավ ա։ Սովորել եք։ Ինչ եք սովորել։ Մի բան սովորում եք կիրակնօրյայում։ Իսկ ինչ եք սովորել հետ։ Ինչ տվեք օրինակ, ինչ եք արել։ Նկարել եք։ Ես ինչ ա։ Ու մասին ա։ Ո՞վ ա։ Ու Ադամ։ Հա, շատ լավ ա։ Մի ռոպե Իրան։ Բանուն ի՞նչ ա։ Գիտես անունը քո։ Ինչ ասա։ Գիտես։ Ես քե։ Կիրակնօրյա սիրում ես։ Հա թե չէ։ Իսկ մի բան հարցնեմ։ Մայրիկին։ Ուզում ա գա կիրակնօրյա դուրս։ Հա։ Հա, շատ շնորհակալ։ Մի բան ասեմ։ Կիրակնօրյա ուզում ա գա։ Հա, սպասում ա գոնե դու։ Դու ուզում ես գաս։ Հաստատ այսօր ի՞նչ ես սովորել։ Ու՞ մասին։ Ադամի ու Եվայի ներգել եք ինչ-որ մի բան։ Դա ցույց տուր տեսնեմ քո գործը։ Ինչ սիրուն նկարես նկարը, ապրես։ Քո անունը ի՞նչ ա։ Երվանդ։ Դե ապրես Երվանդ ջան։